Kam lav, et kam patriotes. Չէ՞, տաճան։ Հելելե զերերը ջեբը դրալ, սիրուն, բռնը, հարթուկած, ամեն ինչ դե քո կլի քեզ լավանալ։ Ես հիմա չգիտեմ, կնի գտա շովիտ հարթուկը, թե տուն մակրող ունեք։ Բնականաբար տուն մակրող ունեք։ Պրոստ հետաքրիրա, պրուսիկը տուն մակրողն ալավեմ, թե կնի գտ։ Սիրուն տրուսիկ դու կունենաս լովիկ։ Հիմա սուզում եմ հասկնամ։ Դու ո՞տես ազգացել տղա։ Մայիսի 19-ին էս ամսի 19-ին, ընդամենը 15 օրից։ Նայրի ինշուրանս ընկերության դատնա։ Քաղաց վարչական վարույթ, որտեղ քեզ հարկայինը տուգանելա 2 միլիոն դոլար կամ 1 միլիարդ դրամ։ 2000 ներողություն 18 թվից 18-17-ն, 14 տարի է, այս գործը քննվում է, ընդամենը 2 թերթ գործ է, ժողովուրդ ջան, հարգայինի գրած ինչ պիտի լինի, խոմ քրական գործ չի, որ հատոր դերը լինի, ընդամենը 2 թերթ գործ է, այդ 2 թերթ գործը, ով է գալի, Նիկոլը, ասեք թոգա, դիմավոր եք, արի, բարև ձեզ, պարոն Փաշինյան, համեցեք, կագրած հարց ունեի տալու ձեզ, նստեք, դուք ով խոսամ հետդ, 4 տարի է, եմ որ ասեմ, 4 տարի է, դատարանը քննում է Լևոն Քոչարյանի Նայրի ինշուրանսի գործը, որով վերջինս պետությանը պետք է վճարի 2 միլիոն դոլար։ Ումջևը չի վճարում։